Երգիչ Արման Հովհաննիսյանն իր անվանական աստղը կունենա Լաս Վեգասի փառքի ճեմուղում 2020 թվականի սեպտեմբերի 21-ին Հայաստանի Հանրապետության անկախության 29-ամյակի օրը։ Արման Instagram-ի իր պաշտոնական էջում գրել է. «Իմ կյանքի ամենամեծ ձեռքբերումը դուք եք, իմ շատ սիրելի հանդիսատես։ Երեք այսօր ու վաղն են միշտ ձեզ հետ եմ կիսելու իմ հաջողությունները և ձեզ եմ շնորհակալ լինելու իմ ստեղծագործական կյանքի ուրախություններով»։ Ահա եւս մեկ առիթ. 2020 թվականի սեպտեմբերի 21-ին Հայաստանի Հանրապետության անկախության 30-րդ տարեդարձին Լաս Վեգասի փառքի ծառուղում կտեղադրվի իմ անվանական աստղը։ Ու քանի որ իմ անվան ամեն տարի կայացման ընթացքին դուք կա, սա ոչ միայն իմ, այլ իմ եւ ձեր տոնն է ու հաջողությունը։ Շնորհակալ եմ բոլոր այն մարդկանց, ում ընկերական աստղի փայլի ներքո է անցնում իմ կյանքը։ Աստված օրհնի ձեզ ու մեր երկիրը։ Կհանդիպենք սեպտեմբերի 21-ին Լաս Վեգասում։